Մենք գիտենք, որ բոլորս ոգևորված ենք և սպասում ենք Նիկոլին, բայց խնդրում եմ, իջեք տանիքներից, ոչ մի վտանգավոր տեղ մի կանգնեք։ Մխո իջի։ Իջեք ժողովուրդ ջան, շատ եմ խնդրում։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, մեկ էլ մի քիչ հետ գնացեք, այստեղ ճանապարհ թողեք։ Այստեղ լրագրողներ պիտի կանգնեն։ Ժողովուրդ ջան, մեկ էլ մի բան ասեմ։ Բարձրախոսների ձայնը շատ բարձր է։ Կարող եք այս ամբողջ տարածքով մեկ կանգնել, մենակ դիմացը չի։ Հասկանում եմ, որ բոլորդ ուզում եք տեսնել։ Բայց հիմա պատկերացնում եք Երևանից քանի մեքենա է գալու։ Տարածվեք ես ազատ տեղերով, շատ եմ խնդրում։ Ամեն տանիքից իջի։ Շնորհակալություն։
Իջևանի հերոսական և հաղթանակած ժողովրդին ողջույն։ Բարև ձեզ հպարտ ժողովուրդ, ճավուշ աշխարհի խիզախ ու հերոս ժողովուրդ։ Եք չենք հարցնում ոնց եք, քանի որ այս պահին, եթե կա մի փոքր խմբակ, ում պետք է հարցնեք, թե ոնց են, դա հանրապետական կուսակցությունն է։ Սիրելիներ, մենք այսօր կարևորելով Իջևանը և մյուս գյուղերը, քաղաքները եկել ենք ձեզ շնորհակալություն հայտնելու, եկել ենք ասելու, որ ոչ թե հարթակում կանող մեր ընկերներն են այս հաղթանակը ապահովել, այլ դուք յուրաքանչյուրը ձեզնից արել եք անհնարինը։ Սիրելիներ, ձեզնից ներողություն պետք է խնդրենք, որ երկար չեք անցկացնելու մեր ժամանակը ձեր հետ, դրա համար հիմա հերթով ելույթներ կլինեն, իրար կողջունենք ու կշարունակենք մեր հաղթական արշավը։ Առաջինը, խոսափողը փոխացում եմ առաջինը, Իջևանի ավականու ձեր կողմից լեգիտիմ ընտրված անդամ Վահե Ղարումյանին։ Ողջույն ժողովուրդ։ Ես կարճ կխոսեմ։ Այսօր մենք ապրում ենք պատմական մի օր։ Մեզ հյուրընկալվել են Մերժի Սերժին նախաձեռնության և քաղաքացիական պայմանագիր կուսակցության այն անդամները, ովքեր մեկ ամիս առաջ գումբյուց սկսեցին իրենց քայլարշավը, պահանջելով Սերժ Սարգսյանին, որ նա չառաջադրվի վարչապետ։ Մի քանի հոգուց բաղկացած քայլարշավը շուտով վերածվեց համաժողովրդական շարժման, և այդ ալիքը հասել է մեզ։ Ես ուզում եմ մեզ հյուրընկալված բոլորին մի հատ ողջունենք։ Նրանք մեզ հյուրընկալվել են, բայց նրանք իմ տուն է ուղեկցել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր և խմբագրության ղեկավար Հայաստանի փաստացի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթեք ինձ այսքան հպարտ չեմ զգացել, որ հայ եմ, եթեք ինձ այսքան հպարտ չեմ զգացել, որ տավուշեցի եմ, փառք քեզ, տավուշի ժողովուրդ, դու Նիկոլ ես։ Սիրելի ժողովուրդ, ընդամենը 2 օր առաջ Իջևան համայնքի ավականու նիստին ներկա ձեր կողմից ընտրված 12 ավականիները միաձայն քվեարկել են և միացել համաժողովրդական այս շարժմանը։ Դրանից հետո և դրանից առաջ մարզի տարբեր համայնքներում այս գործընթացը թափ է ստանում։ Օգտվելով առիթից ես ևս մեկ անգամ կոչ եմ անում ավականու և համայնքապետերի տեղական ինքնակառավարման համակարգի իմ բոլոր գործընկերներին։ Ես ձեր ցավը տանեմ, դուք ժողովրդի միջից դուրս եկած տղերք եք, ես ձեր դուխին մեռնեմ, այս գործը ձեր վրա է մնացել։ Դուք կտեք, պահանջեք, ավականու արտահերտիստներ հրավիրեք, պահանջեք ձեր համայնքապետերից միանալ այս շարժմանը, որովհետև այս շարժումը բաց ձեր
Ձերքերի թավշա հեղափոխություն է, դրա համար շատ կարևոր է այս գործընթացը։ Վերջացնելով խոսքս, համոզված եմ ձեր կողմից եմ ասում, ևս մեկ անգամ Հայաստանի Հանրապետության կուսակցություն, Հայաստանի իշխանավորների վերջին մոհիկաններ, Կարեն Կարապետյան, շտապօգնությունը կանչում են հիվանդի, ոչ թե երկնահողն ու 7 տված մահկանացուի համար։ Ձեր իշխանությունը կործանել է, դա փաստում է այս ժողովուրդը, հեռացեք, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ, Նիկոլ, վարչապետ։ Շնորհակալություն Վահե, շնորհակալություն։ Վահեն նշեց տղամարդկանց ուժի մասին, բայց եկեք բոլոր տղամարդկանցով ծափահարենք մեր աղջիկներին ու կանանց։ Այո, դուք ճիշտ կրայեցիք։ Հիմա ուզում եմ խոսափողը տրամադրել ՍիվիլNet TV would like to welcome our viewers and listeners to our YouTube channel here for the public rally taking place in Ijevan. You have David Sanasarian on stage, now passing the microphone to Arsine Khanjan. Today has been a rush for the audience. They left Yerevan from the Avan region earlier this morning at about 11 o'clock, made their way up through Dilijan, where they actually made a stop. There was a line of people waiting for the caravan to come through. They made a stop. Nigol, with a megaphone, standing up on steps in one of the buildings, was speaking to the crowd. They had received him with wonderful hospitality, with bread and salt, as is the custom for the area. And so they spoke there in Dilijan and made their way now in Ijevan. We see Arsine Khanjan on stage at this moment. David Sanasarian just spoke. Today we're having 2 public rallies, one here in Ijevan, followed by one in Vanadzor later this evening. We will not be providing simultaneous interpretation here during the Ijevan rally. However, we will have that later this evening as they come from Vanadzor. We will come back in just a moment. Let's listen to Arsine Khanjan from the stage. We will be providing some summary and context as to what is happening, what they're speaking of on stage, and then we'll be able to help provide and fill in the details at the end of this rally taking place in Ijevan in Armenia. So again, Arsine Khanjan is currently on stage, and we'll be back just momentarily once she's done speaking to provide a little bit of context with what's happening here in Ijevan. You just heard Arsine Khanjan live on stage from Ijevan. Again, we apologize for the technical difficulties. Ijevan, located right near the Ijevan mountain range, doesn't have the best connections and tech in the area, so therefore some of our connections, as well as the other media agencies that are there, are also having these issues. However, we will work our best to provide you with a summary of these speeches so that you do understand what is taking place there. Arsine Khanjan spoke just about continuing the momentum and keeping this push going for what there is. She said, sustain the momentum. Although there's a great deal of emotion now, but with consistency, sticking with this path, we can do this. Mr. Pashinyan started down this path and you continued. She thanked all of those on behalf of the entire nation, saying that we are proud of you.
for a little bit of context as we get this video back, just want to give you a little bit of where Ijevan is. It is located in the Tabush region. It is the administrative center there, located north of Lake Sevan, northeast of Dilijan. It's about 130 kilometers from Yerevan. Again, as we mentioned, at the foot of the Ijevan mountain range. It is a little, it's a ways out there, and so today the path that they took had them go through Dilijan, where they stopped before they made the rest of their way. We now have Sasu Mikhaelian live on stage, so let's listen to him and we will come back momentarily with some context and a summary. Ասմա Թումայանի տերը թաղեն, բար թողես որ երեխեք գերեն։ Հիմա Նիկոլը բար թողես քաղաքական դաշտում։ Նիկոլը բար թողեց քաղաքական դաշտում։ Այն անձինք, որոնք քաղաքականությունը օգտագործեցին իրենց հարստացման, իրենց գործնեության, իրենց ինչ-որ բարեկամների համար, Նիկոլը հատ քանդելադա եւ այս համախմբումը դրա հիմքն է, դրա առաջընթացն է եւ մենք բոլորս պարտավոր ենք մեր բաժին բեռով կանգնենք Նիկոլ Փաշինյանի կողքին, որ այսօր պետք է առաջնորդի եւ այս տարիների ընթացքում մեր նորագույն պատմության մեջ նման առաջնորդ չի եղել։ Նման առաջնորդ չի եղել, սիրելի այնակիցներ, որ ժողովրդի առջևից գնա եւ երբեք չվախենա ինչ-որ կյանքի խնդրից կամ ինչ-որ արդից, որովհետեւ մարդիկ կան, դարեր մեկ են ծնվում, որ կյանքը տրված է իր ժողովրդին, ձեզ, Նիկոլի կյանքը ձեզ համար է տրված, եւ նա այսքան անձինք հավաքվել են այստեղ, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը հավաքվել է, որ նրան պարտավորեցնի, որ տեր կանգնի, այս մեր որբերին, անտեններին, գաղթարներին, որ հետ վերադառնան, եւ այս ամենը պետք է գա նորմալ քաղաքական դաշտ, մենք պետք է ունենանք Նիկոլի դեպքով ժողովրդավար պետություն, եւ այսօր իշխանությունները հոխորտում են, թե նա փորձ է, մենք ձեր փորձը տեսանք ինչ որ աստրիկ է ժողովրդին, այդ փորձը վաստակակն է, հեռացեք այս երկրից, գնացեք անարում, We have been listening to Sasu Mikhaelian live on stage from Ijevan. To give you a little bit of a summary of what he said. Again, this is coming from Ijevan as the public rally is being held there before they move to Vanadzor. He said, those people who use the political field to benefit, Nico is bringing that down one by one. He said, we must now stand next to him so that he can lead. In our modern history, we haven't had such a leader. Someone who goes before the people, is fearless. There are people who are born once a century. Again, this is Sasu Mikhaelian from stage, saying Nico's life is meant for you. People are gathered here to compel him to continue to be the protector of those who have no protectors. We must have a democratic country. And today they are accusing this of being a dangerous path. Well, we saw your path, says Sasu Mikhaelian. We now have Nicole Pashinyan coming on stage. Again, we apologize for the video. It is difficult there in Ijevan, but we will continue to provide you with the summary and the translation after the speeches are made. Կանգնած է ամուր այս հաղթանակի պաշտպանության դիրքերում, որովհետև ոմանք հույս ունեին, թե ժողովուրդը այնքան կուրախանա Սերժ Սարգսյանի
հրաժարականի վրա, որ կմոռանա, թե ինչի համար է հավաքվել։ Սեր Սարգսյանի հրաժարականը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է այս պրոցեսը ավարտին հասնելու համար։ Ժողովրդի դե ֆակտո հաղթանակը դե յուրե պետք է արձանագրվի, բայց հեղափոխությունը նույնիսկ այդտեղ չպետք է կանգ առնի, որովհետև հեղափոխության հիմնական իմաստը հետևյալն է. սրանից հետո անկախ կարգավիճակից եւ պաշտոններից որևէ անձի, որևէ կուսակցության, որևէ խմբի, որևէ կլանի իշխանություն չի պատկանելու, իշխանությունը պատկանելու է ժողովրդին, միայն ու միայն ժողովրդին, բացառապես ժողովրդին եւ ուրիշ տարբերակ։ We are bringing you Nikol Pashinyan from the stage in Ijevan. I want to give you a little bit of a summary of what he's just said. He starts off by speaking and saying, proud citizens. Now already there is no doubt that the non-violent, popular Velvet Revolution is victorious. And we need just a bit more time to make this de facto victory also de jure victory. I am pleased that our people are firm in their defense of this victory. Some had hopes that people would be so happy about Serge Sargsyan's resignation that they'd forget why we have gathered together. He continues, Sargsyan's resignation was a necessary but not sufficient condition to bring this process to its conclusion. The de facto victory must become a de jure victory, he says. But even there, we must not stop. The purpose of a revolution is this. Regardless of status and position, any individual, political party, group, clan does not own the country and the government. The rule belongs to the people and only the people. This is again Nikol Pashinyan from the stage in Ijevan. He continues by saying, I want everyone to note that this revolution has one author, one director, one owner, and that is the victorious citizen of the Republic of Armenia, the people of Armenia. Let's go back to Nikol now and we'll come back again with a little bit more as he continues. Որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ ես ասում եմ իջևանցի եմ նույնքան որքան Ղարաբաղցի եմ նույնքան որքան գորիսեցի եմ նույնքան որքան կապանցի եմ նույնքան որքան եղեգնաձորցի եմ նույնքան որքան գյումրեցի եմ նույնքան որքան վանաձորցի եւ չնշեմ բոլոր քաղաքների անունները եւ ես ասում եմ Իջևանում Հայաստանում կլանային կառավարման վերջը էջը փակված է Հայաստանի Հանրապետությունում այլևս մարդիկ չեն գնահատվելու նրանով թե ում ընկերն են, ում եղբայրն են, ում հորողբոր տղեն են, ում բաժանաղի աղբերն են, ում հետ են մոտիկ, ում հետ են հեռու, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ունենալու է հավասար հնարավորություն մնացած բոլոր քաղաքացիների հետ։ Nikol Pashinyan from the stage, after talking a little bit about the revolution and what his hope and goals of that were, he starts to talk about himself being born and raised in Ijevan. And Pashinyan from the stage says, my family continues to live in Ijevan. And of all the announcements I have to make here in Ijevan, this is the most important. I came here to say this. I am an Ijevansi by birth, but as I've said, in politics and as a citizen of Armenia, and a representative of the Armenian people, I'm as Ijevansi as I am Gharabakhzi, as I am Gorishtsi, as I am Yeregnatsortsi, and all of the regions. In Armenia, people are no longer going to be guided by whose friend they are, whose in-law is their friend. From now on, all citizens will have equal rights with all other citizens. This is Nikol Pashinyan speaking from the stage in Ijevan, where he is from.
Առաջին հերթին իմ հարազատները, մտերիմները, ընկերները պետք է պատասխանատու լինեն, կարգապահ, համեստ եւ յուրաքանչյուրը բժիշկ մի քիչ հեռու թողեք երեխուն, բժիշկ շտապօգնությանը ճանապարհ տվեք. His statement here about all citizens will have equal rights with all other citizens, again referring to that it's not going to matter whose friend they are, whose in-law is their friend. He says this refers to the economy, to politics, to education, to everything. Every citizen of Armenia will have the right to live free, move free, work free, and secure his and his family's comfort and dignity. Բոլոր մարդիկ հավասար են լինելու օրենքի առաջ եւ որևէ մեկը չի կարող մի միլիմետր անգամ դուրս գալ օրենքի շրջանակից, իջևանցի լինի, թե կապանցի, վանաձորցի լինի, թե գյումրեցի, երևանցի լինի, թե գորիսեցի, եւ ուրեմն սա է մեր հեղափոխության հիմնական իմաստը, կեցե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որտեղ բայց ես ուզում եմ հավատալ, որ նույնիսկ նման հայտարարությունների կարիքը չկա էլ, որովհետև մեր ժողովրդին այս հեղափոխությունը ներշնչել է փոխադարձ սեր, փոխադարձ հարգանք, փոխադարձ գնահատանք եւ Հայաստանի Հանրապետությունում վերջին 10 օրը հաստատված տոնի մթնոլորտը պետք է շարունակվի հավիտյան, Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի ազատության, օրինականության եւ եղբայրության մթնոլորտը եւ ձեր ներկայությունը նոր ուժ է տալիս այս շարժմանը, այս հեղափոխությանը, որպեսզի հանրապետականները եւ Կարեն Կարապետյանը հասկանան, չկա այլևս այնպիսի Հայաստան, որ նրանք կարող են կառավարել, նրանք չի հաջողվելու րոպե անգամ հանգիստ շունչ քաշել, քանի դեռ նրանք what Pashinyan is saying from the stage. He says the old page has been turned. All are equal before the law. And when I am elected prime minister, my friends, my family must be disciplined as others. In the Republic of Armenia, everyone is to be equal before the law. And no one can step even 1 millimeter outside of that circle, wherever they may be from. That's the fundamental meaning of our revolution, says Pashinyan from the stage in Ijevan. Քաղաքական, այսօր ամենայն հայոց կաթողիկոսի հետ եմ հանդիպել, նախորդ օրը նախագահ Արմեն Սարգսյանի հետ եմ հանդիպել, այլ ուժերի ներկայացուցիչների, եւ ես ուզում եմ այդ հանդիպումների արդյունքներով ասել հետեւյալը. մենք պատրաստ ենք եղել եւ պատրաստ ենք բանակցությունների, քաղաքական այս process-ում, երբ մենք ասում ենք, որ ժողովրդի հաղթանակը պետք է ճանաչվի անվերապահորեն, մենք չենք ուզում, նկատի չունենք, թե որևէ մեկին ուզում ենք նվաստացնել, որևէ մեկի նկատմամբ ուզում ենք վրեժխնդրություն գործնել, որևէ մեկին ուզում ենք վատ վիճակի մեջ դնել։ Ես չեմ հասկանում այդպիսի մեկնաբանությունների արմատը, հանրապետական խմբակցությունը, խորհրդանական մյուս խմբակցությունները, ինչա տխուր են, որ կա այսպիսի հերոսական եւ հաղթանակած ժողովուրդ։ Սա վերջին տարիների առաջին դեպքն է, որ այդ տարածված խոսքով ասեմ։ Թուրքը նայում է ոչ թե ուրախանում է, այլ թուրքը նայում է եւ տխրում է, որովհետեւ հասկանում է, որ այստեղ կա մի ժողովուրդ, որին հնարավոր չէ հաղթել։ Pashinyan continues from the stage.
This environment of positivism and festivity must continue forever. Your presence feeds this movement, this revolution, so that the Republicans and Garen Garabedian understand that there is no longer an Armenia that they can govern. We don't have time to stop and take a breath so long as they have not accepted the people's victory. I've had meetings with all sorts of people. Today I met with the Katolikos, the Catholicos. Yesterday with the president. I want to say the following. We are and have been prepared to negotiate. The people's victory must be recognized without reservation. We have no intent to avenge or diminish anyone. I don't understand those odd statements the Republicans and the other parties are so sad that there is such a heroic and victorious people. From the stage he continues, in recent years, this is the first time that those looking at us from the outside realize that this is a people who cannot be beaten. Those who are resisting the de jure transformation of this victory, who do they serve? Who do they serve? I appeal to all members and parties in Parliament. The era of hate and intolerance has ended. All forces and parliamentarians have the opportunity to serve this new, victorious, optimistic Armenia. To serve this heroic people. Տարբեր պատճառներով չեն կայանում։ Ես ուզում եմ հաստատել, որ մենք պատրաստ ենք բանակցությունների եւ մենք շահագրգռված ենք օր առաջ այս խնդիրը լուծել where he indicates that all people all forces and parliamentarians have the opportunity to serve this new victorious optimistic Armenia, to serve these heroic people. He says we are not going to make fun of or diminish that service. Serve and you will become full part of the victorious people of this country. Այսինքն մենք պատրաստ ենք հանդիպել այդ խմբակցության պատգամավորներին մի սենյակում եւ քննարկել ստեղծված իրավիճակը եւ առաջարկել մեր լուծումները եւ լսել նրանց կարծիքները։ Մենք պատրաստ ենք հանդիպել ազգային ժողովի բոլոր պատգամավորների հետ միևնույն ժամանակ, միաժամանակ, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Մենք պատրաստ ենք նաեւ բանակցել մեզ համար ընդունելի այլ ֆորմատներով։ Ուզում եմ ասել, որ ամենամեծ շահագրգռություն ունեցող ուժը, որ այս պատմության ավարտը հաղթանակի դե յուրե արձանագրումը օր առաջ տեղի ունենա։ Մենք ենք եւ մենք այդ շահագրգռությունը գործնականում ենք ցույց տալիս։ Բայց ես էլի ուզում եմ ասել, եւ որ ասում եմ այս պատմությունը վերջանա, դա նշանակում է And he says that those negotiations that he referred to just a moment ago are not taking place. We want this issue resolved sooner rather than later. If there are complexities about the format of these negotiations, we are ready to enter direct negotiations with all the members of the Republican Party simultaneously, in one room, and explore the situation, propose our solutions, and hear their thoughts. We are prepared to meet with all members of Parliament, together if necessary. We can also negotiate in other formats that we find appropriate. We want this victory to be recognized quickly and are ready to work in that direction. Իմ շնորհակալության խոսքերը ասել Իջևանի ավագանուն, ով իրապես կատարեց շատ կարևոր քայլ եւ պաշտոնապես պաշտպանեց ու միացավ համաժողովրդական հեղափոխությանը։ Ես ուզում եմ ծափարեք Իջևանի ավագանու բոլոր անդամները։ Բայց ես ակնկալում եմ, որ այսօր նմանատիպ հայտարարությամբ հանդես կգա նաև Իջևանի քաղաքապետը, ահա պարոն քաղաքապետ քո ժողովուրդը,
դու պարտավոր ես լինել քո ժողովրդի հետ եւ քո ժողովրդի կողքին։ Pashinyan continues after saying that we want this victory to be recognized quickly and are ready to work in that direction. When I say I want this to come to a conclusion, I mean the values that have been upheld during this movement, those are irreversible. Each citizen must wake up every morning forever feeling that they are the owner of this country. You are watching СիվиլНеթի TV on YouTube. Again, we apologize for the video feed as it is a little choppy. We do understand that. There is some difficulty in some of the connection in Ijevan, and so we do apologize for that here. But however, we are doing our best to provide you with the summary of the context that is being spoken from the stage. Currently, Nikol Pashinyan is on stage. Earlier, we saw David Sanasaryan and Arsene Khanjan as well. Pashinyan continues and says, and lastly, I want to express our thanks to the City Council of Ijevan. They took a very important step when they decided to join this movement. And I expect that similar announcement will be made by the mayor of Ijevan. Here are your people, Mr. Mayor. You must stand with them. And I expect that in future days, there will be similar announcements made by all city councils and all village and town leaders who have not yet done so. And our appreciation to those who have made such statements. This is a people's movement, non-violent, velvet. Խնդրում եմ հավաքել ձեր ուժերը, չկորցնել զգոնությունը եւ ապրիլի 29-ից ամբողջ հանրապետությունով մեր ակցիաներն ու գործողությունները պետք է վերսկսվեն նոր թափով, նոր վճռականությամբ, նոր ծավալներով, նոր սիրով, նոր հանդուրժողականությամբ եւ նոր հաղթանակով։ Եվ էլի ուզում եմ հիշեցնել, որ մեր պայքարը ոչ բռնի եւ բաց ձեռքերի պայքար է։ Ես ուզում եմ տեսնել ձեր բոլորի ձեռքերը։ Ուրեմն մեր ցանկացած գործողություն ուժեղ է, վճռական, բայց մեր գործողության մեջ չի կարող լինել բռնություն։ Մեր գործողությունների մեջ չի կարող լինել լկտիություն։ Եթե մարդու ճանապարհ եք փակում, 1000 անգամ ներողություն խնդրեք եւ բացատրեք նրան, թե ինչու եք դա անում։ Ոչ մի ագրեսիվության դրսևորում, ոչ մի լկտիության դրսևորում, ոչ մի առանց համարի ավտոմեքենա, ոչ մի ճռիկ-վռիկներ, բոլոր նրանք, ովքեր այդպես վարվում են, որևէ կապ չունեն, որևէ կապ չունեն մեր շարժման հետ, նրանք դա անում են մեր շարժումը վարկաբեկելու համար, եւ դուք ինքներդ տեղում սաստեք նրանց, որովհետեւ սա օրինականության, որովհետեւ սա անդուրժողականության, որովհետեւ սա կառուցողականության պայքար է, եւ որևէ մեկը չփորձի լկտիությամբ ստվեր նետել մեր այս հաղթական, պայծառ եւ ժողովրդական շարժման վրա։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը եւ կեցեն մեր երեխաները, որ արդեն իսկ ապրում են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Հաղթանակ, հաղթանակ։ Pashinyan ended his last statement saying that this is a people's movement, non-violent, velvet. He continued and said, and enjoys the 90+% of the population's support. The leaders of the towns and cities where this 90+% lives must respect their people's opinions. We have won. There is no doubt. But please, in these last days, gather your wits and strength and restart our work throughout the country with new energy and passion. Our struggle is non-violent, and I want to see your open hands. There can be no insolence or aggressiveness in our movement. No messing around, no cars without license plates. Those who do this have no connection to this movement, says Pashinyan. You call them to order. No one can harm our movement by such means. Long live freedom and the Republic of Armenia,
and our children who already live in a free and happy Armenia. Բարձրագույն տեր եւ իշխանություն եք Հայաստանի Հանրապետությունում։ Դուք եք տերը մեր երկրի, դուք եք տերը մեր երկրի, դուք եք տերը մեր երկրի։ Հպարտ եմ բոլորովդ, համբուրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Մենք գնացինք Վանաձոր։ Վերջում, կալություն մեր ոստիկաններին, մեր անվտանգությունը պահ։ After saying long live freedom and the Republic of Armenia and our children who already live in a free and happy Armenia, Pashinyan continued and spoke about what will happen tomorrow on Sunday, and says, beginning at 8 a.m., we will be taking over the streets of Yerevan on May 1st. Do what you do, believing that you are the ultimate rulers of Armenia, the owners of Armenia. You are the owners of our country. These were Pashinyan's words from the stage in Ijevan. This was the first of two formal public rallies that are taking place here Saturday, April 28th. There was one informal one that took place in Dilijan as the caravan of cars made their way up to Ijevan. At the end of his speech, Nikol Pashinyan did indicate that we are now going to go and move and make our way over to Vanadzor. The Vanadzor rally was scheduled to be at 5 o'clock local time in the evening here. It is currently 10:04 in the afternoon. The drive out to Vanadzor will take a little bit, so we do not anticipate that this will be a 5 o'clock start time in Vanadzor. However, we do expect that that will take place soon thereafter. We will be bringing you live coverage on ＳիվիլՆեթի here on YouTube, as well as in Armenian on Facebook Live. You can follow us along on Twitter and Facebook at ＳիվիլНեթ as well. Or you can check us out at civilnet.am to read the articles and the reporting that has taken place throughout the course of this movement and the public demonstrations by the reporters here with SivilNet. Again, the points that Pashinyan hit are very familiar to those who have been listening and following along with this movement. He is calling this the People's Revolution, indicating that each of them are the owners and ultimately the decision makers of themselves in the country. And that is what he has been pushing from the beginning. He indicated here earlier that 90% that this movement enjoys over 90% of the population's support. That is something that has not necessarily been confirmed, but is something that anecdotally has been heard throughout the course of this movement. He did indicate, as we have been saying here at SivilNet, that those elected officials who do reside in these areas where these movements, demonstrations are taking place, where the citizens agree with this movement, it's going to be interesting to see the pressure that that places on the elected officials, how that means that they will vote come the parliamentary election on Monday or Tuesday, May 1st. And so that will be the interesting part of this process over the next couple days. We do anticipate that here in Yerevan tomorrow, the demonstrations will start again very strongly. Thank you again for watching us on SivilNet TV. We will be back later on this afternoon with live simultaneous interpretation from Armenian to English, and we will see you then.